համար պետք է պայքարել, պայքարի նոր ուրի մեկնարկի մասին ընչեց որերը սեպտեմբերի 2-ին աջակցություն Արցախի հանրահավաքելիներու, արդյոք այս սկիզբ առած ընթացը կբերի այն արդյունքին, ինչը որ ակնկալում ենք բոլորս։ Եկեք չասենք նոր փուլի մեկնարկ, եկեք ասենք պայքարի շարունակականություն։ Այո, ինչ որ մի ժամանակ փողոցային պայքարը անդիմության կարծես թե դադար էր առել, բայց հավատացեք, որ ոչ մի վարկյան, ոչ մի րոպե, ոչ մի ժամ մենք հետքայլ չենք արել եւ պայքարում ենք Արցախի համար, Հայաստանի համար, ցավով եմ ասում նաև Հայաստանի համար, որովհետև այսօր մենք տեսնում ենք, թե յուրաքանչյուր օր ինչեր են կատարվում մեր սահմաններին Հայաստանի Հանրապետությունում, իսկ ինչ վերաբերվում է Արցախին, Արցախում այսօր շատ բարդ է, բայց փառք ու պատիվ մեր քույրերին եւ եղբայրներին Արցախում բնակվող, որոնք կարողանում են դիմակայել այս դժվարություններին եւ կարողանում են ցույց տալ, որ իրենք պատրաստ են պայքարել իրենց հայրենիքի համար եւ դրանով նաեւ մեզ չակերտների մեջ ստիպեն, որ մենք էլ ստեղ Հայաստանում եւ ողջ աշխարհում հայերս պայքարենք իրենց իրավունքների համար։ Պայքարելը անձնություններով հանրահավաքներ իրականացնելն է, պարոն Վանեցյան։ Գիտեք, քննադատություն շատ կարող է հնչել, կարող եք թե դուք, թե հասարակությունը այդ քննադատությունը իրականում կա, կարող ենք ասել, որ անձնություններով պայքարել չի կարելի, բայց հասկանում եք, որ այս իշխանությունները, այս անհայրենիք, ազգադավ, թշվառ, ինչ բառ ասես կարող ենք այս իշխանություններին Հայաստանի ասել, նրանք պայքարում են բացառապես իրենց իշխանությունը պահելու համար, իշխանությունը պահելու համար մահերի գնով, մեր տղաների, մեր հայրենակիցների մահերի գնով։ Յուրաքանչյուր օր մենք լսում ենք նոր գույժի մասին, յուրաքանչյուր օր մենք լսում ենք, որ զոհվեցին մեր տղաները, գերեվարվեցին մեր եղբայրները, սովամահ են լինում մեր քույրերը եւ եղբայրները, մեր երեխաները Արցախում, բայց այս իշխանությունները ամեն ինչ անում են, որպեսզի մնան իշխանության։ Պետք է չհուսահատվենք ամենակարևորը, պետք է պայքարենք եւ մենք պայքարելու ենք։ Սխալվում, դուք եւս մասնակցելու եք հանրահավաքին, հայրենիք ուսապցությունը եւս մասնակցելու է։ Այս անգամ ընդդիմությունը տուն չի ուղարկի ժողովրդին, որը կգա պայքարելու ցանկությամբ, որովհետեւ պարբերաբար մսխվում է նաեւ հանրային վստահությունը, որը կար ընդդիմության նկատմամբ։ Տեսեք, վեճի սպասումներ առաջացնել հասարակության մեջ, որ գալու ենք այսօր հանրահավաքի եւ մեկ օրում ավարտվելու է այս պայքարը։ Ես նորից եմ կրկնում, այս իշխանությունները ամեն ինչ անում են, որպեսզի պահեն իրենց իշխանությունը։ Եվ եթե մենք հուսահատվենք, հոգնենք, ասենք, դե այսօր էլ դուրս եկանք հանրահավաքի եւ մեզ էլի ընդդիմությունը ուղարկեց տուն, էլ չենք դուրս գալու, չի կարելի ուղղակի տենց։ Մենք պետք է պայքարենք, պետք է հետևողական լինենք եւ վստահեմ կունենանք արդյունքներ։ Վանեցյան, եւ կցանկանայի նշեիք Արցախի ներքին գործընթացների մասին, ինչ դիտարկումներ ունեք, արդյոք դա որևէ բան կփոխի արկա իրավիճակում, թե Արցախը այլևս խաղացող չէ։ Այն գործընթացները, որ տեղի են ունեցել Արցախում, ես կարծում եմ նորից կարող են հաղորդել Արցախյան հարցի կարգավորմանը։ Անձամբ ճանաչում եմ նորանշանակ պետնախարար Սամվել Շահրամանյանին, նրա մասին ունեմ շատ լավ կարծիք, շատ հայրենասեր, կարգապահ, խիզախ եւ պատասխանատվությունից չխուսափող անձնավորություն է պարոն Շահրամանյանը։ Ես հույսով եմ, որ նրան հաջողելու է այս բարդ ժամանակաշրջանում բեկում մտցնել այս հարցում, եւ մենք բոլորս պետք է նեցուկ լինենք նրան եւ կարողանանք օգնենք։ Ինչի եմ այդպես ասում, որովհետեւ մի քանի օր առաջ, երբ չկար այդ գործընթացը, բոլորը գնահատում էին Արցախի
հարցի լուծումը գրեթե զրոյական։ Ասում էին, զրո շանս ունենք։ Հիմա այս փոփոխությունով արդյոք մեր շանսերը մեծանում են, գոնը 0.1% դառնում է մեր շանսերը։ Վստահ եմ, որ այո, եւ ավելի շատ։ Եվ դրա համար մենք բոլորս պետք է հույս ունենանք, որ այս փոփոխությունները բերելու են իրական հաջողությունների։ Բայց շատ կարևոր է, եւ այս շենքում եմ ես ուզում ասեմ եւ այսօրը, որ Արցախի նոր իշխանությունները հստակ գնահատականներ հնչեցնեն Հայաստանի իշխանությունների վերաբերյալ։ Այսինքն մեղադրում ենք մենք բոլորին, Ամերիկային, Ռուսաստանին, Եվրոմիությանը, բոլորին, բացի Հայաստանի Հանրապետության իշխանություններից։ Ազգային ժողովը, այո, մշտապես նման հայտարարություններով հանդես է գալի, բայց ցավոք սրտի Արցախի իշխանությունները, իդեմս արդեն նախկին նախագահ Իշխանյանի, նման գնահատական երբեք չի տվել։ Դե դրա համար հիմա ասում եմ, նոր իշխանությունները տեսնելով այդ ամենը պետք է գործեն միասնակ ազգային ժողով, գործադիր եւ նախագահ պետք է գործեն միասնական եւ այո, պետք է պահանջեն միջազգային հանրությունից, որպիսի օգնեն արցախցիներին այս իրավիճակից դուրս գալու, բայց դրա հետ մեկտեղ հստակ գնահատականներ պետք է հնչեն Հայաստանի իշխանությունների նկատմամբ, որովհետև այս իրավիճակում մենք հայտնվել ենք բացառապես նրանց վարած քաղաքականության արդյունքում։ Հայաստանում իշխանափոխություն որքանով եք հավանական համարում, որ կիրականացվի Նիկոլ Փաշինյանը կհետևի Արայք Հարությունյանին, եւ հանրահավաքում արդյոք այդ մեսիջը կա իշխանափոխության, թե աջակցություն Արցախի է Նիկոլ Փաշինյանի հրաժարական պահանջելու եք։ Անխատեսումներ անելը անշնորհակալ գործ է, թե երբ կլինի իշխանափոխություն։ Մենք պայքարում ենք, դա ոչ մի բան մեր օրակարգում չի փոխվել։ Մենք պայքարում ենք, պահանջել ենք եւ շարունակում ենք պահանջել այս իշխանությունների օր առաջ հեռացումը։ Այսօրվա հանրահավաքի խորհրդը այլ է, այսօրվա հանրահավաքի խորհրդը Արցախի ձայնը լսելի դարձնելն է, Արցախի հարցը բարձրաձայնելն է, որպիսի միջազգային հանրությունը, ինչպես նաեւ Արցախում բնակվող մեր քույրերը եւ եղբայրները տեսնեն, որ մենք Հայաստանում կան մարդիկ, որոնք անտարբեր չեն իրենց ճակատագրով, որովհետև սոցցանցերում մենք մշտապես տեսնում ենք, ինչ որ նյութեր են տարածում, որ մարդիկ ռեստորաններում քեֆ են անում, սրճարաններում նստած են, իսկ պատկերացնեք Արցախում բնակվող մեր հայրենակցին, ով խնդիր ունի իր երեխայի օրվա հացի հարցը լուծելու։ Բայց հավատացեք, բոլորը չեն այդպես։ Ուղղակի մենք պետք է կարողանանք ցույց տանք, որ Արցախը միայնակ չի, Արցախում բնակվող մեր քույրերը եւ եղբայրները միայնակ չեն, եւ մենք պայքարելու ենք Արցախի համար։ Շնորհակալություն բոլորին։ Ռուսաստանի հետ ուլտիմատումներով խոսելու մենք տեսնում ենք, որ հարաբերությունները էլ ավելի այսպես է բարդ փուլ են մտնում, հնչում են մեղադրանքներ պարբերաբար Ռուսաստանի հասցեին, խաղաղապահների հասցեին, այս իրավիճակում սա ինչի կարող է հանգեցնել։ Ռուսաստանի հասցեին ուլտիմատումներով խոսալ իհարկե կարելի է, ոչ մեկ չի արգելում դա, բայց եկեք առաջին հերթին գնահատական տանք, բա Հայաստանը, որը թիվ մեկ պատասխանատուն է այս հարցի, ինչ է անում Հայաստանի իշխանությունները։ Մենք տեսնում ենք արդեն մի բան, երբ վարչապետի աթոռը զբաղեցնող անձը կասկածի տակ է դնում անկախության հռչակագիրը։ Դուք հասկանում եք, մի մարդ, եկեք մի հատ զուգահեռ անցկացնենք եւ հիշենք, ասում է Հայաստանը կադաստրի փող չունի, հիմա էլ անկախության հռչակագիրն է դնում կասկածի տակ, այսինքն ուզում է ասի, որ Հայաստան չկա, Հայաստանի հանրապետությունը, երրորդ հանրապետությունը ըստ Նիկոլ Փաշինյանի այլևս գոյություն չունի, բայց չենք թույլ տալու եւ պայքարելու ենք մեր երկրի, մեր հայրենիքի, մեր մեծ հայրենիքի, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության համար։ Շնորհակալ եմ բոլորիցս, շնորհավորում եմ բոլորիս այս լուսավոր տոնի կապակցությամբ եւ հույս ունենք, որ Արցախը ապակինվելու է եւ մեր քույրերը եւ եղբայրները կարողանալու են ապրեն իրենց հայրենիքում ազատ եւ անկախ։ Շնորհակալություն։